Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktine. Nanes Ahakyan, shnorakaltsyun, nakh nerogutyun em khntrum, vor norits nuyn temanerits megin piti andradarnam, bayts hstaketsnogh harts em uzum tal. Pan Pashinyan, duk khosum ek Hayastani de jure taratski masin, zer seganin Hayastani kartezne, yev nshumek vor karavarutyunum arten santimetr ar santimetr parze te vortegov e antsnum Hayastani sahmane, bayts orer arach Bakvits aspisi haytarutyun hnchets vor ka 4 gyughi taratsk, vor aynkan akanhayt e vor Adrbejani taratsk e, vor irenk nuynisk chen uzum spasel limitației avartin, e vet tarat că piti anțini adrbejani cogum, duc hosățic voske pari ce ană parit masin, ai hatvațit bați can, tarat cneri vorte, hai ca canu jerne în verea hăscum, e vorung haiastani de iure tarat chit tursen, e viet hai hatvaț ne piti sahmaneri ce șgârtum linii, arțoc bakun hamadzene vor iară sunt mec, chiugeri tarat cnerum în linii sahmaneri ce șgârtum, vor tăgire în cunen ocupațvat hatvaț ne Hayastani de iure tarat chit. Țara ce harțe, e viecror harțe, tu că Europa ca în Hortanu, mami sunt arăci în șeic, vor Hayastani patra stea în can mod linel Evra Miuțiană, inci can Evra Miuțiană, da, nara vor că hamari. Iscole arăci art corțina care harța zilețum cer pe ațarel, vor Hayastani ca rog în aef Evra Miuțiană, tehnatu darnal, antamacuțian, tehnatu darnal. Art corțina care i-a să aibă arăci în seto harța arăciați of nara vor Brusel, Iverce, Yerevan în haitnele, te vor ca în mod de nara vor hamarum, vor Yerevan gândea Bruselin, inci o paimana vor vați arte în Yerevanul Hosman, antamacuțian masin, jonec alții. Ես կարծում եմ, որ արտաքին գործերի նախարարը խոսել է այդ թվում մեր հանրությունում առկա տրամադրությունների, քննարկումների և հնարավոր սցենարների մասին։ Այսինքն, ես ուզում եմ մենք նաև այդ հարցում էլ մի հատ ճիշտ բան անենք, կոորդինատները ճիշտ ֆիքսենք։ Եվրամիություն, ԵԱՏՄ, դրանք էլ սամադրությանը հավասար թեմաներ են։ Որտեվ իշխանությունը կարող է պատկերացում ունենալ այս կամ այն, բայց որոշում կայացնողը ժողովուրդն է։ Որտեվ այդ հարցերը նույնպես կարող են լուծվել միայն հանրաքվեի միջոցով, ուրիշ տարբերակ չկա։ Այլ բան, որ եթե քաղաքական իշխանությունը քննարկի, որոշի, որոշում կայացնի և առաջնորդություն ստանձնի, այո, այդ առաջարկությամբ կարող է տեսական տարբերակներից մեկն այն է, որ կարող է նման որոշում կայացնել և նման առաջարկ անել հանրությանը։ Բայց որոշում պետք է կայացնի ժողովուրդը և մենք ես իրադրության մեջ քննարկում ենք ամենատարբեր սցենարներ և այդ սցենարների մեջ, երբ որ պատրաստի առաջարկ կունենանք հանրությանը, այդ առաջարկով հանդես կգանք և ընդ որում այդ հարցի պատասխանը կախված է նաև մի շարք այլ հարցերի պատասխանից, որովհետև այդ հարցերը և այդ թեմաները վակումի մեջ չեն և իրենք փոխկապակցվածություններ ունեն ամենատարբեր հարցերի հետ։ Հայաստան-Իրան հարաբերությունները, որը մեզ համար շատ կարևոր է և ունի ռազմավարական նշանակություն, Հայաստան-Վրաստան հարաբերությունները, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները, Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, և այդպես շարունակ։ Նկատի ունեմ, տեսեք, ես երբ որ ասում էի այ ակսիոմներից պետք է անցնել թեորեմների, հենց իրավիճակներից մեկը այդ է, որտեվ պետք է մենք ակսիոմների ռեժիմը փոխանենք թեորեմների ռեժիմ, կամ այն ինչ մեր մոտ ձևակերպած էր որպես ակսիոմ, մենք հարցականներ դնենք և փորձենք այդ հարցերին պատասխանել։ Եվ սա կարծում եմ նորմալ գործընթաց է, եթե նույնիսկ, հիշում եք, ասում եմ, որ եթե նույնիսկ դեր քննարկման արդյունքում հանգի ենք են պատասխանին, որը ի սկզբանե ձևակերված էր ակսիոմի մեջ, բայց այդ աշխատանքը միևնույն արժե անել։ Հիմա ձեր առաջին հարցին։ Ես հիմա փորձեմ հարցին պատասխանել, որ պատասխան լինի լիարժեք, ամբողջական, բայց մյուս կողմից չը վնասի որևէ պրոցեսի, ասինքը ապակայունացնող նշանակություն չունենա և պրոցեսներին վնասող նշանակություն չունենա։ Եվ այդ պատճառով ես հարցին կպատասխանեմ ոչ թե դե յուրե որպես վարչապետ կամ վարչապետի տեսակետից, այլ
orva lrahosa kartatsog martu tpavorutyunneri nerko hima yefor meng orva lrahosa kartumenk inch yezrakayutyun karogh e anel orva lrahosa kartatsog michin vichakagrakan antertsoga im naman kam voch im naman karogh e anel hetevial hetevutyuna vor adarbejani քաղաքականությունը հետևյալն է, որ ինչ որ իր դեյուրե տարածքի մեջ է եւ կարող է պարզվել, որ գտնվում է Հայաստանի վերահսկողության ներքո, այդ ամեն ինչ ես հետ վերցնեմ, այսինքն Ադրբեջան։ Իսկ այն ինչ որ Հայաստանի դեյուրե տարածքի մեջ է, բայց ես եմ վերահսկում, այդ ամեն ինչը ոչ մի բան չվերադարձնեմ։ Այսինքն լրահոսին հայտարարություններին հետևող մարդը, ով վերլուծում է իր աճակը, կարող է հանգել եւ մեծ հավանականությամբ հանգում է այս եզրակացության։ Հետո շարունակելով ավելի մանրամասն հետազոտել իրավիճակը, ինքը կասի, որ գիտեք ինչ, այս իրավիճակին ճիշտ ռեակցիան հետևյալն է, որ հայ եկեք ուրեմն սենց, դուք մեր դեյուրե տարածքները կտակ, մենք ձեր դեյուրե տարածքները կտանք։ Հետո հաջորդ պահին կհասկանա այդ վերլուծություն իրականացնող մարդը, որ այս ձևակերպումը, երբ որ ինքը անում է իր տեսակետից, այդ ձևակերպումը նույն կերպ կարող է օգտագործել հակառակ կողմը, ճշգրիտ նույն կերպով։ Եվ պրոցեսը որևէ ձևով կարող է այդ կետից առաջ չգնալ, եւ այստեղ գալիս է հաջորդ հարցը. իսկ այս երկու կողմերից ով է ավելի շատ հետաքրքրված էսկալացիայով։ Եվ այդ վերլուծող մարդը մի քանի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ համադրելով կարող է գալ եզրակացության, որ էսկալացիա ոնց որ թե ավելի շատ հետաքրքրված է Ադրբեջանը, եւ հետեւաբար եթե այս զուտ հայելային խոսույթն է օգտագործվում, դա կարող է դառնալ էսկալացիայի պատճառ այն տրամաբանությամբ, որ օրինակ Հայաստանը մերժում է ինչ-որ մի գործընթաց։ Հիմա, որպեսզի այս վերլուծող անձի ընկալումները եւ տրամաբանությունը եւ դրանից բխող ռիսկերը չզարգացնենք, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, շատ լավ, եկեք գնանք տեղում տեսնենք, թե որտեղ ինչ կա եւ որը ում տարածքն է, որտեղ է սկսում Ադրբեջանի տարածքը, որտեղ է սկսում Հայաստանի տարածքը, որ կետում եք ուզում, գնանք անենք դա, որպեսզի պրոցեսը մեռյալ տեղից շարժվի, բայց մենք բնականաբար ոնց պետք է իմանանք այս կետում որ տարածքն է, պետք է գնանք նայենք դեյուրե հիմքը, դեյուրե հիմքը, որովհետև ասենք այստեղ գիծ քաշեցինք, եւ նաեւ ես նաեւ սա ի՞նչ է, սա այլ դեյուրե գոյություն ունեցող փաստաթղթերում արված գոյություն ունեցող ձևակերպումների արտահայտությունն է, բանով, ուրվագծով, այսինքն սա իրականում սրա ներքո կա իրավական հիմք, որը բխում է արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածություններից։ Հիմա, երբ որ մենք գնում ենք եւ տեղում այդ դեյուրե գոյություն ունեցող հիմքը դարձնում ենք տեղում կոորդինատ, որը ցույց է տալիս, որ այդ կոորդինատից են կողմ Ադրբեջանը, կոորդինատից այս կողմ Հայաստանը, դա նշանակում է, որ մենք գետնի վրա ենք դնում կոնկրետ իրավական բանաձև։ Եվ մենք, այո, պատրաստ ենք այդ կոնկրետ իրավական բանաձևի իրացմամբ
Gnat lutsumneri. Մենք մեր ժողական չենք։ Ես հասկանում եմ ձեր հարցին էլի մի քիչ բարդ պատասխանեցի, բայց բարդ պատասխանեցի այնքան, որ վերլուծող միջին վիճակագրական քաղաքացու համար բավարար չափով պարզ էր իմ պատասխանը, եւ ավելին չեմ այսպես ասած պարզեցնում, էլի իմ ասած իրադրությանը չվնասելու եւ որևէ հնարավոր պրոտեստ չտորպեդահարելու նկատառումով.